Ամեն անգամ, երբ հայ երգիչ երգչուհիների կողմից լսվում էին ժողովրդական երգերը տարբերաշուղների երգացանկից, հասկանում ես, որ չնայած նրանցից շատերը կենդանի չեն, սակայն երգերը լսելիս թվում է, թե մեր կողքին են։ Այդպիսի տպավորություն ստացան դահլիճում նստած յուրաքանչյուր ոք, երբ ժողովրդական երգիչ նախագծի մասնակիցների կողմից հնչում էին աշուղական երգերը։ Ասեմ, որ ես ողջունում եմ այս ժողովրդական երգիչ նախագծի կազմակերպիչներին, ես նրանց երկրպագ ունեմ եղել սկզբի օրից մինչև վերջ, և ես շատ ուրախ եմ հպարտ եմ, որ ես շնորհակալություն եմ հայտնում այս ուղղությամբ Հայաստանի Սփյուռքի նախարարության անձինս Տիգին Հակոբյանից, որը ամեն տարի ուղղակի իր նախաձեռնությամբ մենք Վրաստանի բնակիչներս, որը համարվում ենք ներքին Սփյուռք, ամեն տարի նրանք լինելով մեզ մոտ լավ համերգ են նվիրում մեր ժողովրդի համար։ Իհարկե, համերգից շատ մեծ տպավորություն է, երգերը իրոք շատ լավ կատարվում էին, ցանկանայի, որ համերգները շատ լինեին, հաջող լինեին։ Արդեն մի քանի անգամ է, որ մեր մշակույթի կենտրոնում հայ երգիչների կողմից հնչում են աշուղական երգերը։ Մենք գիտենք, որ այս երգերը ոչ բոլորն են սիրում, բայց համոզված ենք, որ բոլորը գնահատում են դրանց առանձնահատուկ հմայքն ու հուզականությունը։ Ինչպես նշեցին հյուր եկած երգիչ երգչուհիները, նրանք մեծ սիրով են գալիս Նինոս Մինդա ու ներկայացնում ժողովրդական երգերը, հաճելի պահեր նվիրելով մեր հասարակությանը։ Շատ անգամ ենք լինում, ստեղ լինելուց մեծ տենց լավ տպավորություններով, խորը տպավորություններով վերադառնում ենք Երևան, բայց ուրիշ բան է ես ուզում ասել, ուզում եմ ասել, որ կազմակերպիչներին խնդրենք երևի, սիրելի կազմակերպիչներ, որ հաճախակի, շատ հաճախակի կազմակերպեն այսպիսի միջոցառումներ, և մենք երգիչներով, այսպես կոլեգաներով մեծ ուրախությամբ անպայման ներկա ենք գտնվելու և ուրախացնելու ենք և Նինոս Մինդայի, և Ջավախ ընդհանրապես, Ջավախահայությանը։ Շատ լավ, ասեմ, որ ամեն անգամ այստեղ լինելով և այստեղ համերգ տալով մենք ավելի շատ ենք ուզում այստեղ լինել, որովհետև թե հանդիսատեսը, թե մարդիկ, բոլորը այնքան մեծ ջերմ են ընդունում, որ մենք ամեն անգամ այդ ցանկությունը ունենենք այստեղ գալու և մարդկանց ուրախացնելու մեր երգերով, այնպես որ Նինոս Մինդայի մենք մեզ զգում ենք շատ լավ։ Չեքակի զիրման, չեքակի զիրման, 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 դումի զանդման։ Չեքակի զիրման, չեքակի զիրման, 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 դումի զանդման։ Որպես ժավախտի լինելով շնորհակալություն հայտնեմ Սփյուռքի նախարարությանը, որ կարողանում է ինչ-որ կերպ մեր ժավախտիներին ուրախացնել, հա, կապչունի դրա մեջ այդ նախագծի մեջ ես եմ ընդգրկում, թե չէ, հանձինս Արոն Շահբոյանի, իսկ ժավախքում գալ համերգների, ժավախքում հանդես գալ համերգներով, դա ամեն քնելուց մենք, ես միշտ աչքերս փակելիս միշտ սպասում եմ այդ օրվան, որ զգամ, որ ես կարողանամ ուրախացնել, տեսնեմ ժպիտով իմ հայրենակիցներին, դա իմ կյանքի ամենաերջանիկ պահերից մեկն է, որ ժողովուրդը ոգևորված և սպասում են, որ գալիս ենք, տեսնում ենք արդեն դեռ համերգը չկայացած, դեռ արդեն համերգը չսկսված, արդեն իրենք պատշաճ կերպով իրենց տեղերում են և սպասում են իրենց սիրելի երգիչներին, իրենց սիրելի հայրենիքի զավակներին, դա շատ հաճելի է ինձ համար, ու ես թեև սա բարեգործական է, թեև Սփյուռքի նախարարության կողմից է, ես պետք է աշխատեմ այնպես անել, որ բարեգործական համերգները շատ լինեն մեր ժավախքում ու մեր ժավախտիներին ինչ-որ մի կերպ կարողանանք ուրախացնել։
Սփյուռքի նախարարության Կովկասի բաժնի պետ Տարոն Շագոյանի հավաստմամբ այս համերգային ծրագիրը արդեն ավանդույթ է դարձել, ու այս անգամ էլ համերգային ծրագրով հանդես եկան 3 տարածաշրջաններում։ Այն նվիրված էր Հայաստանի անկախության օրվան։ Իսկ մեր տեղի ղեկավարությունը խոստացավ, որ նրանք ջանք չեն խնայի նմանատիպ համերգներ հաճախակի կազմակերպել մեր շրջանում, որպեսզի մեր հասարակությունը գալիք սերունդին ավելի մոտ պահել մեր ժողովրդական երգին ու մշակույթին։ Արդեն ավանդույթ է դարձել 4-րդ տարին մշակույթի նախարարությունը կազմակերպում է մշակութային միջոցառումներ ջավախքի տարբեր շրջաններում։ Այս տարի նախատեսել ենք համերգներ Նինոց Մինդայում, Ծալկայում, Աղքալակում և Թիբլիսի քաղաքում։ Նվիրում ենք մեր անկախության 22-րդ տարեդարձին ու ցանկանում ենք, որ մեր հայ ազգաբնակչությունը ծանոթանա հայկական իսկական երաժշտության, մաքուր երաժշտության։ Այսօր ուրախալի էր, որ մասնակցում եմ փոքր երեխաներից մինչև հասուն մարդիկ։ Դա իսկապես մեզ ուրախացնում է և ցանկություն է առաջանում ամեն տարի նմանատիպ շատ համերգներ կազմակերպել։ Եթե ջանք մենք պատրաստ ենք, եթե իրենք ջանք չխնայեն, թեկուզ ամիսը մեկ պատրաստ ենք նմանատիպ համերգ կազմակերպել Ջավախքում։ Ուրեմն շնորհակալություն եւս մի անգամ ձեր արձագանքի համար, Լուսինե ջան, շնորհակալ եմ։ Ասեմ, որ այսօր մեր ժողովրդի համար հաճախակի Հայաստանից ուրեմն տաղանդա շատ երիտասարդներ գալիս են տարբեր խմբերով ու ելույթ են ունենում, այսինքն նախկինից ահագին բաներ կա փոփոխություն երկերաշտյան Հայաստանի հետ կապի առումով, և ես ուրախ եմ, որ այսօր ես մի անգամ Շանթի ուրեմն տաղանդա շատ երկիր երկչուհիները ներկայացնում են իրենց շնորհալի ուրեմն տաղանդը մեզ, և այսօր եթե դուք տեսաք, շատ հետաքրքիր միջոցառում է, շատ ուրախալի է, որ մենք այսօր գործ ունենք ևս մի անգամ հայկական քաղցր մեղեդիի, հայկական քաղցր երգի։ Սա շատ լավ է, ես կուզեմ, որ սրանից հետո մի շարունակական լինի, և որպես շրջանի ղեկավարության արձագանք ասեմ, որ շատ ակտիվ ենք մենք պատրաստ ենք յուրաքանչյուր անգամ նրանց լսելու, նրանց ուրեմն միջոցառումների ակտիվ կազմակերպելու, և ինչու՞ չէ, որպեսի ոչ թե խոչընդոտ, պարզապես խթան հանդիսանանք, որ նրանք ևս մի անգամ գան, սրանից հետո շարունակական լինի նրանց ուրեմն ծրագիրը։ Այսօր հնչեցին սիրված երգերի մի փունջ, ընդամենը մի փունջ, իսկ դեռ որքան նոր փնջեր կան, որ պիտի հնչեն։ Մեր գանձարանը անսպառ է, ինչպես այն տաղանդը, որից սկիզբ է առել գանձարանը։ Ո՞վ է ասել, որ մենք հարուստ չենք բնական պաշարներով։ Վնությունից տրված այդ հարստությունից էլ բնական պաշար, մենք ավելի հարուստ ենք, հարուստ մեր ազգով, մշակույթով ու հոգևոր ժառանգությամբ։ Մնում է տեր կանգնել այդ հարստությանը։ Ժայռի տակից բխում է պաղյուրը, արկածներով